Հայ հեղափոխական դաշնակցության նախընտրական շտաբում աշխատանքային եռուզեռ է, բայց ոչ սովորական։ Կուսակցության առաջնորդները վերջին խորհրդակցությունն են անցկացնում։ Կարևորը հետևել, որ ընտրությունն անցնի օրենքի սահմանում, ընտրողն էլ առանց արտաքին ազդակների կատարի իր ընտրությունը։ Մարմաշեն համայնքի ղեկավարի Թեկնածու Կարեն Արշակյանի հետ հանդիպմանը հաջորդեց հանդիպումը Ախուրյանի համայնքի ղեկավարի Թեկնածու Արծրունի Իգիթյանի հետ։ Աշխատանքներն այստեղ էլ հարթ ու առանց խոչընդոտների են ընթանում։ Ախուրյանում մեր Թեկնածուն գործող համայնքապետ Արծրուն Իգիթյանն է, և դուք գիտեք, որ կոալիցիոն գործընկերության շրջանակներում մենք համաձայնություն ունենք հանրապետական կուսակցության հետ այս փնջում, այս խոշորացող համայնքում, և մենք և հանրապետականը պաշտպանում ենք միասին Արծրուն Իգիթյանի Թեկնածունը։ Մյուս համայնքում Անիում հանրապետականի Թեկնածունը, և մենք միասին դարձյալ պաշտպանում ենք իրենց Թեկնածուին, և երրորդը Մարմաշեն խոշորացող համայնքում դաշնակցության Թեկնածուն Կարեն Արշակյանն է, շատ փորձառու գործարար, իր համայնքում և շրջակա համայնքներում իսկապես արդյունք ստեղծած մարդ, կայացած մարդ։ Այստեղ մենք համաձայնության ենք եկել, որ պետք է լինի ազատ մրցակցություն։ Պարոն Իգիթյանի մասով ասեմ, որ ինքը Հայաստանի Հանրապետության ամենափորձառու համայնքի ղեկավարներից մեկն է, իզուր չի եղել, որ բոլոր ընտրություններում բավականաչափ մեծ տարբերությամբ հաղթել է իր հակառակորդներին, իր մրցակիցներին, համանքում հաջողությունները, փոփոխությունները այս ժամանակահատվածում ակնառու ակնհայտ են, կարծում եմ, բոլորի համար։ Կայնի պահով ասեմ, որ մեր Թեկնածուն նոր մտածելակերպ կրող մարդ է, գործարար է, որ էական ներդրումներ ունի համանքում, մարզում։ Համայնքի ղեկավարման երկար տարիների ընթացքում Արծրունի Իգիթյանը վաստակել է ախուրյանցիների սերն ու հավատն իր նկատմամբ։ Դաշնակցական Թեկնածուն պատրաստակամ է տարիների ընթացքում ձեռք բերված փորձն ու գիտելիքները ներդնել հանուն ախուրյան խոշորացված համայնքի զարգացման։ Իմ կոչը հիմնականում վերաբերելու է, իրենք գիտեն, որ ես ինքնուրույն եմ եղել, իմ փոխարեն ազգային ժողովի պատգամավորներ չեն ելույթ ունեցել, իմ փոխարեն մեկը չի փորձել ծրագիր ներգրավելու, այդ ամեն ինչի հեղինակը եղել եմ ես, ծրագրերը կազմել եմ ես, խնդիրներին ծանոթացել եմ ես, այցելություններին հիմնական ելույթ ունեցողը եղել եմ ես, բաց հրապարակավ։ Դաշնակցականները վստահեցնում են, հենց համայնքի ղեկավարումը ստանձնեն, բարեփոխումները տեսանելի արդյունքներ կտան։ Միայն համայնքի ճիշտ կառավարումը կբերի զարգացման և առաջխաղացման։ Իսկ դաշնակցական երկու Թեկնածուն էլ կառավարման մեծ փորձ ունեն, ժողովրդի կողմից էլ ընդունված ու սիրված են։ Չափից ավելի կարևոր է, որ իսկապես խոշորացող համայնքներում լինեն ղեկավարներ մարդիկ, ովքեր կայացած են, ովքեր կարող են ղեկավարել արդեն շատ ավելի բազմահազարանոց հանրություն, և իսկապես այդ համայնքներում բարեփոխումներ իրականացնել, նոր ժամանակակից այսօրվա խնդիրներին համարժեք կարողանան լուծումներ գտնել։ Սա այն պարագան չէ, երբ որ տեղական զուտ անձնական ցեղային ազգու տոհմի մրցակցություն չէ, սա արդեն խոշոր համայնքներ են, որտեղ իսկապես պիտի մարդ լինի, որ կարողանա գլուխանալ և այն խնդիրները, որ դրներով կառավարությունը իր առաջ կարողանա լուծել։ Կոչ կանե իրենց խղճի գորա, իրենց գնադականը տայն և ընրեին այն մարդում, որից կպահանջեին, որը կծառայի իրենց շահերին, իրենց համայնքի շահերի համար, որ համայնքներում միջհամայնքային ճանապարհները, որը վաղ լինելու համայնքային ճանապարհներ, կոմունալ հարմարություններ, խնդիրներ, համայնքապետը հնարավորություն ունենա ծառայելու տվյալ համայնքի զարգացմանը և ի նպաստ մեր ազգաբնակությանը կարողանա իր աշխատանքներով թեթևացնել խնդիրները, որը առկա են և գոյություն ունեն։ Ավանդույթների պահպանում, ներդրումային ծրագրերի խթանում ու համայնքների զարգացում, սա է ըստ հայ հեղափոխական դաշնակցություն կուսակցության Հայաստանի Հանրապետության քաղաքացու կենսամակարդակի բարելավման միակ ուղին։